Boli zmenia kalka som bratani garanti a zapíjata na svojom počul, že te ľubera vedia, je tu sa chuliga na tam parátky, meď na traka má znažový tek na tri. Pán hra dostáva tanzi týto kusa, chcem viazorať tanzi, viazorúť sú nevíjata na svojom počul, že te ľubera. Úta meky celé rádnam, kam aj tanzi pochádem ka viarkeľu, meď dek ka viarkúcem gáhkúcem na chváhteľu, je v tásame ka aj kýdava chváhtu nevíjata vedia. Այս 24 դեպքերից 4-ը գտնվում են ինքերի նախապատրաստման փուլում, 20-ը գտնվում են ստուգման փուլում։ Ներկայացնեմ ոստիկանության թեժ գծին ստացված տեղեկությունները։ Ապրիլի 1-ի դրությամբ, ապրիլի 1-ին ստացվել է թվով 12 ազան, 10-ը վերաբերվել են անձնագրային և ինձաների վարչության գործառույթների, որոնք և ուղղորդվել են տվյալ ծառայությանը, մեկն ուղղորդվել է կենտրոնական ընտրական հանձնաժողով, մեկով տրվել է խորհրդատվություն հենց հեռախոսով տեղում։ Այսօր ժամը 13:00-ի դրությամբ արդեն իսկ ստացվել է 15 զանգ թեժվեցով, որոնցով 3-ին տրվել է խորհրդատվություն, 9-ն ուղարկվել է համապատասխան տարածքային ստորաբաժանում ոստիկանության ստորաբաժանում ստուգման, 3-ը ուղարկվել է քրեական դատավարության օրենսդրի 150-181 հոդվածներով սահմանված կարգով ընդհանուր դիտելու համար։ Տվյալ 15 դեպքերից 6-ը տեղամասերում կուտակումների վերաբերյալ է եղել, 2-ը ընտրակերծիկների կամ լցոնման, այսպես ասած, 3-ը ընտրակաշարքի, 1-ը բռնության կամ ցեցի, 3-ը կրելեն խորհրդատված բական մնում։ Ինչպես քիչ առաջ նշեցին խոսքում, որ դատախազության այդ ստեղծված մոնիտորինգի խմբում ընդգրկված են նաև ոստիկանության ներկայացուցիչներ, ովքեր համատեղ աշխատանքի արդյունքում ուսումնասիրում են յուրաքանչյուր տեսակի տեղեկություն, այդ թվում նաև համացանցում, ինչպես նաև անհատների համացանցային էջերում արտա տեղեկատվությունը։ Դրանք հաշվառում են առանձին, որոնց վերաբերյալ առանձին ամբողջ տեղեկատվություն կներկայացնենք դատախազության ներկայացուցիչի հետ համատեղ այսօր 3:23:00-ում։ Շնորհակալ եմ։